Կարելի գործընկերներ, նախ ողջունեմ ձեզ բոլորիդ։ Անկեղծ ասած, մի քիչ իմ համար անսովոր է այս պայմանները, երբևիցե ԶԼՄ-ների ներկայացուցիչների հետ շփումներ չեմ ունեցել, երևի 1-2 անգամ երևի ձեզ հայտնի ասածնա ծռեր զինվածների մոտ լրագրողների ներս մուտքը ես եմ ապահովել, այդ է եղել իմ լրագրողների հետ շփումը, և առհասարակ մեկ էլ լրագրողների հետ շփվել եմ, երբ նշանակվել եմ ԱԱՑ տնօրեն և ԲԿԿ-ի նիստին բարձրացա, դեռ չէի հասցրել, ցնց շուռ եկա ու տեսա, ցնց սաղ կամերաները ու հարցեր են տալիս։ Վերջին շրջանում իմ նշանակումից հետո որոշ հրապարակումներ եղան տարբեր ԶԼՄ-ներում, նախ ցանկանում եմ պարզաբանումներ տալ նախ այդ հարցերով, և ուզում եմ մեր հանդիպման նպատակը ասեմ։ Ինչպես գիտեք, նոր իրավիճակ է ստեղծվել Հայաստանի Հանրապետությունում, գործելա ոճը, աշխատելա ոճը մի քիչ փոխվել է, և ես ցանկանում եմ, որպեսզի մեր շփումով մենք կարողանանք անմիջական շփում ստեղծենք հատուկ ծառայություն, ԶԼՄ-ներ և հասարակություն, որովհետև ԶԼՄ-ների դերը այսօր շատ կարևոր է, և հասարակությունը հիմնականում կարծիք է ձևավորում ԶԼՄ-ների կողմից հրապարակված նյութերով։ Ուզում եմ ի սկզբանե ասեմ, որ որևէ հարցից կաշկանդված չեմ ցանկացած, հարցի պատրաստ եմ պատասխանել, իհարկե թույլատրելի սահմաններում, որովհետև գիտեք, մեր աշխատանքի սպեցիֆիկան նենց է, որ բաներ կան, որ ուղղակի չեմ կարող պատասխանեմ։ Ակնկալում եմ ձեր աջակցությունը, որովհետև նորից կրկնվեմ, որ ԶԼՄ-ների հետ շփման փորձ չունեմ, եթե ինչ-որ մի բան այնպես չեմ ասի, խնդրում եմ ուղեք և ասեք ոնց անենք, որ ճիշտ լինի։ Ֆորմատը ընտրել ենք սենց այս վիճակը, առանց փողկապի, ոչ պաշտոնական, որպեսզի անկեղծ զրույց ստացվի և կարողանանք մեր հրապարակման ենթակա, բայց ճիշտ ասած չեմ ուզում շատ տարածում լինի, բայց նաև ուզում եմ, որ բոլոր հարցերը կարողանանք քակենք։ Նկարահանումը, իրականացումը բոլորիդ կտրամադրվի, ձայնագրությունները դուք արդեն ինքներդ համեցեք, վարեցեք, մնացածը դուք արդեն ինքներդ կկողնորոշվեք։ Ոնց սկսենք, ոնց կառաջարկեք, ես ճիշտ ասած չունեմ այս պահին ինչ-որ ֆորմատ, եթե հերթով հարցեր տաք, թե զրուց ոնց եք ճիշտ գտնում, եկեք տենց անենք, որ էֆեկտիվ լինի և արդյունավետ կարող ենք։ Ասացիք պարզաբանումներ եք տալու, դե բնականաբար բիզնեսի, հա, ձեր ընտանիքի բիզնեսի վերաբերյալ։ Ուրեմն առաջի հարցի հետ կապված, ես դա ուզում եմ շեշտեմ իմ ընտանիքի բիզնեսի հետ կապված։ 90-ական թվականներից հետո հայրս զբաղվել է բիզնեսով, նա երբևիցե պետական պաշտում չի զբաղեցրել, մշտապես զբաղվել է բիզնեսով, զբաղվել է թե Հայաստանում, թե Ռայնայում, մինչև հիմա զբաղվում է, ու ես կարծում եմ որևէ ապօրինի բան չենք անում։ Իմ մեր ընտանիքում մայրս էլ է պետական աշխատանքի աշխատում, 97-98 թվականից աշխատում է, երևի ձեզ հայտնի է, նախագահի աշխատակազմում է սկսել աշխատել, հետո տեղափոխվել է աշխատանքի քաղաքացիական ծառայության, որպես խորհրդի անդամ, այնուհետև վերադարձել է նախագահի աշխատակազմ, կադրերի վարչության պետ, մինչ օրս աշխատում է նույն պաշտոնին, այս պահին արդեն վարչապետի աշխատակազմի կադրերի վարչության պետն է։ Ես բիզնեսով երբևիցե չեմ զբաղվել, որևէ բիզնես չունեմ, իմ ընտանիքից պատկանում են որոշ հորս, նկատում են որոշ բիզնեսներ, որոնք թափանցիկ կան, վերջի 3 տարին հորս կազմակերպությունը ընդգրկված է եղել օրինապահ հարկատու տենց
բան էր ստեղծվել Վարդան Հարությունյանի նախաձեռնությամբ, վերջի 3 տարին եղել է օրինապահ հարկատու այդ հավաստագիրը ստացել։ Այդքանը, ունեմ եղբայր, որը բնակվում է Ժնև քաղաքում, Շվեյցարիայում, ով բավականին խոշոր գործարար է եւ ինչ-ինչ հարցերով կոնկրետ, ավելի կոնկրետ ասեմ, գիտեմ այդ հարցը առաջանալու է, մանկապարտեզը, որը պատկանում է Տիկնոջս, Տիկինոս տնօրենն է եւ հիմնադիրն է, այդ մանկապարտեզի հետ կապված եղբայրս է որոշակի գումարով աջակցել եւ այդ մանկապարտեզը կառուցվել է։ Մի մասը վարկային միջոցներ ներգրաված, մի մասը այդ եղբորս աջակցությունն է։ Երևի թե այդքանը կարող եմ ասել, եթե լրացուցիչ բան կա, խնդրեմ։ Վարդերի ներկերում։ Վարդերի ներկերումը հայրս է դրանով զբաղվել, հայրս այդ ֆիրմայի հիմնադիր տնօրենն է։ Ճիշտ ասած, ես ուղիղ եթերներին որոշ մտահոգությամբ եմ վերաբերվում որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն, բայց կարծում եմ ստեղծված իրավիճակում անխուսափելի նման երևույթները լինելու, որոնք կարող են նաև սպառնալիք լինել որոշակի առումով ազգային անվտանգությանը, եւ դրա հետ կապված պետք է փորձենք մեր գործընկերներին բացատրենք ու ողորթենք, որպեսզի նման երևույթները լինեն նենց, որ որևէ վնաս չհասցնեն։ Իհարկե պետք է լինի հասարակության հետ կապը, դա մեր նոր ղեկավարության վարչապետի դիրքորոշումն է, որ մշտապես պետք է ցանկացած պետական աշխատող լինի հասարակության հետ կապի մեջ, բայց դա պետք է հստակեցվի եւ մենք հասկանանք ոնց անենք։ Եվ մի հարց, հաշվի առնելով որ մի քանի օրից նշվում են Հայաստանի առաջին առողջության հանրամասները, հանրապետության ժամանակա ձևավորվել հայկական հետախուզություն, եվրոպական եւ հետախուզություն, որի նաեւ արդյունքն է նմեսիս գործողություն։ Այո։ Բայց ավանդույթի ուժով Հայաստանում անտանկ ազգային անտանկական ծառայության օրը միշտ նշվել է ՉԿ-ի հիմնադրման օրը։ Արդյոք նախատեսում եք փոփոխել հայ հետախուզի Իմ համար դժվար հարց եք շատ տալիս, որտեվ ես 20 տարի արդեն ծառայում եմ այդ համակարգում եւ 20 տարի դեկտեմբերի 20-ը եղել է մեր համակարգի աշխատողի նվիրված տոնն ենք նշել այդ օրը, եւ իրականում դա հենց այնպես խոսքեր չի, մեր համակարգում դեկտեմբերի 20-ը բոլոր աշխատակիցների, ծառայողների համար դա մեծ տոն է։ Չգիտեմ ինչքանով է ճիշտ թե սուտ, բայց այդ այսպես կոչված ՉԿ-ի օրը ինչն է եղել պատճառը, որ այդ օրն է նշվել։ Մեր աշխատավարձները, մեր համակարգը աշխատավարձները ստանում է միշտ ամսի 20-ին, մինչ օրս պահպանված է այդ ավանդույթը։ Մենք ստանում ենք աշխատավարձը ամեն ամսվա 20-ի, այդ 19-20։ Եվ տարվա վերջի ամսվա վերջին աշխատավարձի օրը հավաքվել են աշխատողները, փող են դրել իրար հետ, գնացել նշել են։ Ուտես դարելա դա ազգային անվտանգության այսօրվա աշխատակցի տոն, բայց կարծում եմ դա այնց խորը արմատներ ու բան ունեցող, այնց տրադիցիաներ ունեցող տոնա, որ կարծում եմ փոխելը ճիշտ չի լինի։ Ոստիկանությունը այս տարի նշում է հիմնադրման, հայկական ոստիկանության հիմնադրման 100-ամյակ, բայց ԱԱՏ-ի դեպքում 100-ամյակ չի նշվում ցանը։ Այդ բանասը դա է ուժային։ Համաձայն եմ ձեր հետ, բայց կարծում եմ այս բանին փոխել այդ օրը համակարգի համար շատ
ցավալի կլինի։ Մեկը նշելու են դեկտեմբերի 20-ին, լինելու ապրիլի 7, մարտի 8 պատմությունը։ Ապրիլի 7-ը ասեցին, որ տոն է, բայց մեկը ասաց նշում էին մարտի 8-ը, ի վերջո եկանք մարտի 8-ին։ Հիմա դե ավելի լավ է թող մնա դեկտեմբերի 20-ը նշենք։ Լսում եք, պարոն Թավիչ։ Ինչպես ընդունեցին ձեր նշանակում ահացրիվում է, ես հարցրի ձեզ հետո վարկապետը հանձնարարեց պայքարել կոռուպցիայի դեմ, ինչպես կոռուպցիայի դեմ պայքարում ձեր ձերակատարությունը պետք է բավական ակտիվ լինի, ինչպես եք պատկերացնում, որն է ամենամեծ խնդիրը այսօր այդ հակակոռուպցիոն պայքարում, որն եք պատկերացնում։ Նախ սկսեմ սկզբից, համակարգում իմ նշանակումը իմ գնահատմամբ եւ իմ տեսածով ընդունվել է շատ լավ, անգամ կարող եմ ասեմ ոգևորությամբ, որտեղ այս փոփոխությունների հետ կապված բոլորի մոտ տպավորություն է ստեղծվել, որ ԱԱՀ-ը բերելու են դրսից ինչ-որ մարդ նշանակեն, իսկ ազգային անվտանգության ծառայությունը իր յուրահատկությունները և իր ավանդույթները ունեցող կառույցը, որը չի ընդունում դրսից մարդ։ Իմ նշանակման հետ կապված բոլորը խորը շունչ քաշեցին և հանգստացան, որտև նշանակվեց մարդ, որը վերջի 20 տարին, համարյա թե 19 տարին աշխատում եմ այդ համակարգում, սկսել եմ ամենացածր պաշտոնից, կրծեր օպերլիազորից եմ սկսել Մասիսի բաժնում, այնուհետև հասել եմ մինչև Երևան քաղաքի վարչության պետի տեղակալ, գնդապետի կոչում եմ ստացել, այսինքն իմ կոչումները եւ այլն, եղել են բոլորը շատ սպասված տարիների ընթացքում, եւ ես համակարգի մարդ եմ եւ հենց էլ մնալու եմ, շատ լավ գիտեմ համակարգի յուրահատկությունները եւ առանձնահատկությունները, ճանաչում եմ գրեթե ողջ համակարգին, ինչ վերաբերվում է վարչապետի հանձնարարությանը, ներկայումս իմ կողմից հանձնարարվել է, որ կառուցվածքային փոփոխություն կատարվի ազգային անվտանգության ծառայության մարմիններում, կառուցվածքային փոփոխությունները առաջին հերթին կապված են վարչապետի հանձնարարության հետ, բայց նաև շատ կարևոր հանգամանք է, որ ազգային անվտանգության մարմինների կառուցվածքը դեռևս պահպանում են խորթային տարիների կառուցվածքը, այսինքն բան չի փոխվի, այն ժամանակ բաժին էր դառել գլխավոր վարչություն, պետք է նորովի մոտենանք այդ հարցին և կառուցվածքը այնպիսի անենք, որ կարողանանք մեր բոլոր այսօրվա պահանջներին համահունչ և արդյունավետ լուծումներ տանք։ Դրա հետ մեկտեղ մենք ակտիվ աշխատանքներ իրականացնում ենք կոռուպցիայի դեմ պայքարի։ Այսօր ես իմ ունեցած ինֆորմացիայով վարչապետի ընտրվելուց հետո ավանդական կոռումպացված հիմնարկները այս պահին ամբողջությամբ իմ ունեցած ինֆորմացիայով դադարեցրել են իրենց հակաօրինական գործունեությունը։ Չեմ, ես ավանդական ասեցի, չեմ բարձրաձայնի։ Մեկ երկուսը դա մաքսային ոստիկանության որոշ ստորաբաժանումներ, դատական համակարգ, հարկային, ազգային անվտանգությունը ավանդական չի։ Այո, ազգային անվտանգությունը ավանդական չի, ու ազգային անվտանգությունը ես ձեզ հավաստիացնեմ, որ շատ ազնիվ մարդիկ են աշխատում, հայրենասեր, նվիրված բաներ են, և իրականում տենց բան չկա։ Հա, դադարեցրել են որոշակի, բայց ես համոզված եմ, որ դա ժամանակավոր բնույթ է կրում։ Այսօր ազգային անվտանգության ծառայությունը, չգիտեմ, անգամ պետք է դա ասեմ, թե չասեմ, բայց ակնարկանեմ,
նախկինում կատարված հանցագործությունները, այսինքն կոռուպցիոն համաձայնության արդյունքում գործող կոռուպցիոն շղթաների հայտնաբերման եւ բացահայտման աշխատանքներ է իրականացնում, որ կար ժամանակում բոլորը ականատես կլինեք խոշոր կոռուպցիոն սխեմաներով հարստացած մարդկանց բացահայտմանը եւ օրենքի ուժով պատասխանատվության ենթարկմանը։ Դա չի նշանակում, որ մենք գնալու ենք ինչ-որ ռեպրեսիաների կամ գնալու ենք ինչ-որ վրեժխնդրության, ոչ։ Լինելու է հրապարակային, այսօրվա մեր հանդիպումն էլ հենց մի հատ մեսիջ եմ ես դրանով ուզում տալ, որ ցանկացած գործ, ցանկացած անձի վերաբերյալ հենց պարզ է լինելու, որ ոչ մեկի մոտ կասկած չհարուցի, որ այս մարդը այդքան փող էս պետությունից, այսքան տարում գողացի և ապօրինի հարստացել է, պետք է այս մարդը պատասխան։ Իմ մոտեցումը հետևյալն է, որ այդ ապօրինի հարստացած մարդիկ վերադարձնեն այդ գումարները պետական բյուջե, այլ ոչ թե գնան նստեն բանտերում և ոչ մի բան չլինի։ Արդյունքում բանտերում նստելու են մարդիկ, որոնք իրականում չեն հարստացել, այդ աշխատել են աշխատավարձով, եղել են շատ դեպքերում, մենք հիմա դեպքեր ունենք, որ մարդը չգիտի, որ իր անունով գրանցված է ինչ-որ մի կազմակերպություն և այդ կազմակերպությունը իրականացնում է տնտեսական գործունեություն և չի վճարում հարկեր։ Ունենք այդպես ասենք 350 մարդ, որը այս պահին մեր համար հայտնի է։ Իրանք տեղյակ չեն, իրանք սովորական ծանր սոցիալական վիճակում ապրող մարդիկ են, որոնցից անձնագրերը վերցրել են 5-10-20 հազար դրամով և իրանց անունով գրանցել են անհատ ձեռներեցների կամ ՍՊ-ներ և այլն։ Շուտով այդ ամեն ինչը դուք ականատես կլինեք, ես երևի թե աշխատանքները հիմա գնում են, վաղը չէ մյուս օրը ես մեկնելու եմ Ռուսաստանի Դաշնություն, Սանկտ Պետերբուրգ քաղաքում կանալու հետախուզական մարմինների ղեկավարների հանդիպում, մասնակցելու եմ, 23-ին կվերադառնամ ու առաջիկա օրերին կունենանք այդ ամբողջ պատկերը։ Կոռուպցիայի դեմ պայքարի մասով երևի այդքանը կասեմ, իսկ մնացածը հավաստիացնում եմ ձեզ, եթե ազգային անվտանգության մարմինները ստանան որևէ տեղեկատվություն, որևէ պետական աշխատողի կողմից կոռուպցիայի դրսևորումների, պատժվելու են օրենքի ամենայն խստությամբ։ Չգիտեմ, ասեմ թե չասեմ, բայց երևի թե ասեմ, դա խնդրում եմ հետո հրապարակումների մեջ չշարկեք, վարչապետին հարց եմ տվել, որ եթե լինում են ինչ-որ չինովնիկներ, բարձր պաշտոններ զբաղեցնող մարդիկ, որոնց վերաբերյալ մենք ստանում ենք տեղեկատվություն, ի՞նչ ենք անում, գալիս եմ ձեզ զեկուցում եմ, թույլտվությունը ստանում եմ, նոր բան եմ անում, ասեց, ի՞նչ չես զեկուցում, օրենքը ինչ պահանջում է և անում ես, անգամ եթե կլինեն իմ ամենամտերիմ, իմ թիմակիցները, իմ գործընկերները, գնում եք և ձեր գործողությունները կատարում եք օրենքի պահանջներին համապատասխան։ Վարչապետի մոտեցումը դա է և եթե դա է, մենք էլ որպես զինվորականներ հատուկ ծառայություն պարտավոր ենք դա կատարենք։ Մեր մտածածը, մենք տենց ենք, մեր վերաբերմունքը տենց։ Լսում եմ։ Ես ուզում էի մամուլի հրապարակումների մասին հետաքրքրվել, մասնավորապես, որ նշվեց նախկին տնօրենը ձեզ 20 օր արգելել է աշխատանքի ներկայանալ ինֆորմացիոն արտահոսք ապահովելու համար։ Նման բան չկա, ուրեմն վերջին օրերին կալանավայրերում այս ժողովրդական շարժման հետ կապված կալանավայրերում եղան
որոշակի ընդվզման երևույթներ։ Ինձ նախկին տնօրենի կողմից ցուցում արտարվել այցելել բոլոր կալանավայրեր և տեղում ծանոթանալ իրավիճակին և շտկել, որովհետև կալանավայրերում գտնվող անձինք այդ շարժումը և այդ ընդվզումը փորձում էին օգտագործեին իրանց անձնական խնդիրները լուծելու հետ կապված, ասում էին, որ Սյունիք եմ գնացել, իրականում Սյունիքում եղել եմ, Գորիսի քրեակատարողական հիմնարկում եմ եղել, այնտեղ որոշակի խնդիրներ կար, վերադարձել եմ հետ, ուրիշ որևէ այդպես խնդիր չի եղել։ Վերջի մի շաբաթի մասին ա խոսքը, մի շաբաթ, թե 20-որ, ես սենց Սերժ Սարգսյանի հրաժարականից մի քանի օր առաջ գնացել եմ, հրաժարականից հետո երկու հետո վերադարձել եմ ես իմ աշխատանքին։ Եթե կարելի է փորձային արդյունքը բանալացնեմ, դուք ասացիք, որ մարդկային ոստիկանության որոշ, ասենք, ստորաբաժաններ կամ ծառայություններ կամ բաժիններ, հիմա Վրաստանում այդ կորպցիայի դեմ պայքարը ուղեկցվեց նաև այդ մարդկանց աշխատավարձ զարգացնելով կամ ինչ-որ կերպ, որտեղ ի վերջո Վրաստան ախպեր ջան, բանտանիքս ո՞նց պահում, այս պահակար։ Միանշանակ… Ինչպես է դա, որտեղ եթե դա չավի անվերջ լինելու… Միանշանակ ձեր հետ համաձայն եմ, այդ հարցը քաղաքական ղեկավարության հետ քննարկվել է և այսօր ճանապարհներ է փնտրում քաղաքական ղեկավարությունը պետական ապարատի աշխատակիցների աշխատավարձները բարձրացնելու։ Երևի բոլորիս համար պարզ է, որ տենց մի րոպեում չի լինելու, տենց հեշ չի լինելու այդ աշխատավարձների բարձրացումը, բայց ինչու ոչ նաև մեր աշխատանքի շնորհիվ, որի արդյունքում ես կարծում եմ բավականին մեծ գումարներ կվերադարձվեն պետբյուջե, իսկ այդ գումարները առաջիկայում դուք իրականում կտեսնեք, որ բավականին մեծ են, կարծում եմ այդ միջոցներից ինչ-որ մի ձև այս տարվա համար կփորձենք ինչ-որ պրեմիաների այսպես միջոցով ապահովենք մարդկանց ֆինանսական վիճակը, իսկ հաջորդ տարվա համար արդեն ստվերի լուրջ կրճատման արդյունքում կունենանք բյուջետային ավելի մեծ մուտքեր։ Դա ճիշտ ասած պետք է մեր տնտեսական բլոկի արդեն ղեկավարները այդ հարցով զբաղվեն, իմ կողմից, իմ ղեկավարած գերատեսչության կողմից այդքանը կարանք անենք, որ փորձենք նենց անենք, որ ստվերը բավականին կրճատվի։ Իսկ ստվերը կրճատվելու դեպքում մուտքերը անհամեմատ ավելանալու են, անհամեմատ։ Այդ տոներին ինֆորմացիա հրապարակության ամբողջ խումբը ձերբակալվել, հա, որը ձերբակալվել է եղել, և ես ուսի տարեկություն կա, որ ևս երկու խմբեր զինված կան, որոնք դեր չեն մատրարվել։ Ուրեմն այդ վերջի խումբը կոնկրետ ասեմ ձեզ, ես եմ զբաղվել հենց այդ աշխատանքներով, օպերատիվ անձամբ մասնակից եմ եղել որպես քաղաքի վարչության պետի տեղակալ, որտեղ այդ խումբը կար, այդ խումբը ձևավորվել էր, ուզում էին պայթյուններ անեին հստակ, այսինքն ունենք դա անհերկելի ապացույցներ, որ այդ օրերին պետք է անեին պայթյուններ, իրանց հիմնական նպատակը, որպիսի լիներ խառնաշփոթ, անկայունություն, իրանք ուզում էին պայթեցումներ անեին տարբեր մարդաշատ վայրերում և այլն, և այլն, բայց դրա հետ մեկտեղ ասեմ, որ իրանք ոչ պրոֆեսիոնալ էին մոտենում այդ ամեն ինչ։ Համապատասխան գործողությունները արվեցին, կասեցվեցին։ Բանկանցի հարցերը, եթե կարելի է, ձեր եւ ձեր նշանակումից հետո ձեր կնոջ կենսագրությունը նաեւ նայեցինք մանկապարտեզի կայքից։
լինելով կրթական, հա, մանկական հաստատության հիմնադիր տնօրեն, այսպիսի մի ինֆորմացիա կա, որ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ապահովման գործում դրական ձեռքբերումների համար արժանացել է ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Երջանկա հիշատակ Արմեն Երիցյանը հանդիսանում էր արտակարգ իրավիճակների նախարարին, կինս աշխատում էր ազգային անվտանգության ապահովման գործում։ Իմ կինս աշխատում էր խորհրդական, Արմեն Երիցյանի խորհրդական նաև էր տարիներին, և արտակարգ իրավիճակների տոնի հետ կապված, որպես կանոն, աշխատակիցները խրախուսում են բոլոր գերատեսչությունների, այսինքն ուժային կառույցների, ղեկավարների կողմից դրված ինչ-որ, չգիտեմ, պատվոգիր, մեդալ, ես չգիտեմ, որը լինում է նաև ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները պարգևատրվում են այնի պարգևով, ոստիկանության և այլն, այսինքն, եթե ոստիկանությունը տալիս ազգային անվտանգության աշխատակցին, չգիտեմ, համագործակցության համար մեդալ կամ տալիս են պատվավոր փրկարարի կոչում, օրինակ Արմեն Երիցյանը դեկտեմբերի 20-ին մի շարք աշխատակիցներին մի քանի տարի տվել է պատվավոր փրկարար կոչումը, դա չի նշանակում, որ ազգային անվտանգության ծառայողը ինչ-որ մեկին փրկել է փրկարարական գործողությունների համար։ Սրոմ Արեք համարում մանկապարտեզի և խորհրդականի աշխատանքի համատեղում։ Երիցյան Արմենի մահից հետո կինս ասաց, որ չեմ ուզում էլ աշխատեմ պետական համակարգում, ինքն էլ համար է 15-18 տարվա պետական համակարգի աշխատանքի ստաժ ուներ, և ուսումնասիրել էր, հետաքրքրվել էր այս մանկապարտեզների հետ կապված, որտեղ խնդիր միշտ մեր տանն էր խնդիր եղել երեխեքը ուր գնան, որտեղ սովորեն, ինչ անեն։ Ներողություն, լինի, եթե կարելի է շարունակելով նախորդ հարցը, խմբի հետ կապված դուք ասացիք անհերքելի ապացույցներ են ձեռք բերվել այդ մասով, ես ուզում եմ իմանալ, արդյոք անհերքելի են այն ապացույցները, որ նրանք կապ ունեն նաև Ժիրայր Սեֆիլյանի և Սասնա Ծռերի հետ, որքանով են անհերքելի այդ ապացույցները։ Եկեք հարցին չպատասխանեմ, էլի քննություն ունենում։ Եվ երկրորդը, եթե կարելի է, քննության մասով ծավալություն գտնվող գործերի, որոնք նախկինում քննություն իրականացվել են և տարբեր պատճառաբանություններով կարճվել են կամ կասեցվել են, հիմնականում կարճվել են, ես ուզում եմ իմանալ, արդյոք լինելու է այդ գործերի վերանայում։ Թե կոնկրետացնեք գործերը, կասեմ։ Ինձ շատ հետաքրքիր էր, օրինակ, Արթուր Ասատրյան Դոն Պիպոյի մահափորձի թեման, որը կոչված Դոն Պիպոյի գործը ուղարկվել է դատարան, մի մասը, մասը առանձնացվել, որը իրականացում է քննություն, և մեր կողմից ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցառումները, որ այդ գործը ամբողջությամբ բացահայտի։ Հիմնական խնդիրներից մեկն էլ տեսնում եմ նաև այդ գործում և ոստիկանության ակտիվ մասնակցումն եմ ակնկալում, որ մեր հատկապես երիտասարդության մի զանգվածի մոտ, որ կա, այսպես կոչված ինչ-որ հեղինակություններ, ես չգիտեմ, այդ բանը վերացվի, որ մարդը հասկանա, որ ոչ թե շեշտեցիք այդ Դոն Պիպո անունը, իր անունը տան, որ ուրիշին բան չանա, որ այդ մարդը հեղինակություն չի, հեղինակությունը դպրոցի ուսուցիչն է, նորմալ մարդն է, հանգիստ ապրող, ընտանիք ունեցող, ընտանիքին սիրող, հասարակությանը պիտանի մարդն է, այլ ոչ թե շատ մեքենաներով շրջող, չգիտեմ, մարդկանց արժանապատվությանը վիրավորող, ինչ-որ տես մարդի։ Այդ ուղղությամբ եմ ես հիմա հանձնարարություն տվել, որ ընդհանուր առմամբ հասկանանք բարի հոգեբանական մտնոլորտը և առանձնացնենք այն անձանց, անուններ հիմա չհարցնենք, չեմ ասելու, առանձնացնենք այն անձանց, որոնք այսօր ազդում են ժողովրդի ընդհանուր վրա, մի մասի վրա ազդում են, որտև իրանց
նենց են ցույց տալիս, որ իրանք շատ անպատժելի են եւ իրանք ամեն ինչ թույլատրելի է, մի մասի վրա ազդում են այն առումով, որ սարկում են իրենց գաղափարակիցը եւ այդ իրանք բանը տարածում են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ձևաչափով հանդիպման կազմակերպման համար, որովհետեւ կարծեք թե այս կառույցի ղեկավարության կողմից նախկինում գոնե այս դիման բան չեմ հիշում, կարող եմ հուսալ, որ շարունակական կլինեն, նկատի ունեմ նաև հրապարակային կոմպոնենտը նման հանդիպումների։ Եվ արդեն բուն հարցը, տարբեր տեղեկություններ էին տարիներ շարունակ շրջանառվում, որ ազգային անվտանգության ծառայությունը, այսպես իր ռեսուրսների մի զգալի մասը ծառայեցնում է ներքաղաքական գործընթացների ընդդիմադիրների վրա տարբեր խողովակներով ճնշումներ բանեցնելու, գաղտնալսումներ, դոսիեներ եւ այլն։ Կարող եք դուք երաշխավորել եւ հայտարարել, որ այսուհետև նման գործելավոճը բացառում եք, եւ արդյոք որպես համակարգում երկար տարիներ աշխատած գործիչ դուք ինքներդ երբեւե ներգրաված չեք եղել նման գործընթացում։ Կարող եք նշել, որ չի եղել նման բան։ Ուրեմն քաղաքական հետապնդումներ որպես այդպիսին ես չեմ ուզում գնահատական տալ, ճիշտ ասած, որովհետև ես չեմ որ պետք է այդ ճնշումներ ներողություն, ես հետապնդում բառը չեմ ճշտի։ Դոսիեներ կամպրոմատի հավաքում։ Դոսիեների հավաքում գաղտնալուց ազգային անվտանգության ծառայության հիմնական խնդիրներից մեկը տեղեկատվության հավաքումն է։ Ամեն ինչի մասին։ Ցանկացած, ոչ թե անձանց, այլ ընդհանուր երևույթները մենք պետք է հասկանանք ինչ է կատարվում։ Ուղղակի ուզում եմ լսել այսուհետ ազգային անվտանգության ծառայություն այլևս կարող եք երաշխավորել, որ չի ծառայեցվելու մեր քաղաքական գործընթացը։ Միանշանակ վարչապետը, դուք լսել եք վարչապետի մոտեցումը, երբ ինձ ներկայացնում էր համակարգին, իմ նշանակումից հետո իր գնահատականը հնչեց, իր հստակ ցուցումը տրվեց, եւ ես որպես գործող վարչապետի թույլ տամ ինձ ասել հիմի անդամ, որտեվ այսօր աշխատում եմ իր կողմից ղեկավարած կառավարությունում, բայց մենք կառավարության անդամ չենք, վարչապետին կից մարմին ենք, և վարչապետի հստակ դիրքորոշումը կա, և մենք այդ դիրքորոշումը պահելու ենք շատ հստակ։ Ես նորից եմ կրկնում, համաձայն չեմ այդ, չեմ ուզում գնահատական տալ նախորդի հետ կապված, ոչ երկում եմ, ոչ հաստատում եմ, գնահատական չեմ տալի։ Իմ մասնակցության մասով ես աշխատել եմ բավականին արդյունավետ, որովհետև աշխատելուս ընթացքում բազմիցս խրախուսվել եմ, պարգևատրվել եմ, շատ երիտասարդ տարիքում ղեկավար պաշտոններ եմ զբաղեցրել, երբ ես 24 թե 25 տարեկանում արդեն ստորաբաժանում եմ ղեկավարը, որը իրոք բացառիկ երևույթ էր մեր համակարգում, ինձ երջանկա հիշատակ Գորիկ Հակոբյանը, որ կանչեց նշանակելու այդ պաշտոնին, ասեց, հատ քո տարիքը կոնկրետ ինձ ասա, քանի տարեկան ես, դու ասեցի 26-ի մեջ եմ, 27, ասեց կոնկրետ ինձ քո տարիքը ասա, որտեղ ասեցի, դե այսքան եմ, ասեց, դե հա, տենց բան չի եղել, քեզ վստահում ենք, ու նշանակում այդ ժամանակ տավիացման անվտանգության, այսպես կոչված, այդ տարիներից աշխատել եմ։ Ես ներգրաված չեմ եղել որևէ նման ինչ-որ խնդրահարույց գործերի մեջ, չգիտեմ, եթե Սասնածռերի դեպքերը հայտնի, որ եղան, ես այդ ժամանակ ղեկավարում եմ Երևանին ու Բարաշեն վարչական շրջանների ազգային անվտանգության բաժինը, ակտիվ մասնակցություն եմ ունեցել այդ գործողությունների ժամանակ ազգային անվտանգության կողմից իրականացվող աշխատանքներին, չեմ կարծում, որ որևէ օրենքի խախտում ենք մեկը տեղ թույլ տվել, հստակ կար վտանգ, որը որ ամեն դեպքում, չգիտեմ, չեմ կարող մանրամասներ պատմեմ, բայց շատ-շատ բան եմ ես կոնկրետ շատ-շատ բան եմ արել, որ
այսօր ունենք այն ինչ որ ունենք, այլ ավելի վատ հետևանքներ չունենք։ Ուրիշ որևէ այդպես խնդրահարույց գործի հետ կապված ես ձեզ չեմ կարա ճիշտ ասած ես այն բան ասեմ, որտեղ համ չեմ մտաբերում, որ այդպես բան ա եղել, համ էլ չեմ մասնակցել երբևիցե։ Ձեր հարցի հետ կապված։ Դուք ճիշտ հասկացանք ձեզ, որ ձեր աշխատանքային գործունեության ընթացքում մինչև ղեկավար նշանակվել աշխատանքային անհարմարություններ չեք զգացել, և դուք ասեցիք, ես ինձ կարող եմ համարել, եթե չեմ սպասում այդպես էլ ձևակերպումը, այս վարչապետի թիմի անդամ, դուք իրավունք ունեք որևէ մեկի, որևէ իշխանության թիմի անդամ լինել։ Ես դրա համար ասեցի կարող եմ համարել ու նկատի ունեմ, ես աշխատում եմ ձեզ վարչապետի կողմից նշանակված պաշտոնին, և ես պարտավոր եմ, որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն, իրականացնել վարչապետի կողմից բարձրաձայնած մոտեցումները, որը որ ինքը տեսնում է, այսինքն ինքը հստակ մեզ ազդակ է տալիս, որ ազգային անվտանգության ծառայությունը այլևս չի զբաղվելու էս հարցերով, այլ զբաղվելու է հիմնական խնդիր կոռուպցիայի դեմ պայքար, ազգային անվտանգության հիմնական ուղղություններով կատարվելիք աշխատանքներ, այսինքն հետախուզություն, հակահետախուզություն, որոնք մենք անենք սահմանների պաշտպանություն, որտեղ սահմանապազորքերը գիտեք, որ մեզ է ենթարկվում, և որը որ այսօր ինքը նշել է առաջնահերթություն, դա կոռուպցիայի դեմ պայքարն է։ Այս պայմաններում մենք պետք է կոռուպցիայի դեմ պայքարը իրականացնենք շատ ակտիվ և ունենանք արդյունքներ, որի հետևանքով մեր բյուջե կվերադարձվեն բավականին խոշոր գումարներ, և հետագայում կվերածվի ստվերը և կստեղծվի բոլորի համար, բոլոր տնտեսվարողների համար հավասար պայմաններ։ Դա էլ է մեր խնդիրը, որը դրել է վարչապետը, որը մենք պետք է անենք։ Ես թիմ, քաղաքական թիմ նկատի չունեմ, ես իր քաղաքական թիմից չեմ, ես վարչապետին մինչև իմ նշանակվելը ճանաչել եմ, հանդիպել եմ մեկ անգամ, առաջի անգամ հանդիպել եմ իմ ընկերների հարսանիքին, երկրորդ անգամ հանդիպել եմ նույն ընկերներից երեխայի ծննդյան մեկ տարեկանի ժամանակ, դրանից հետո վարչապետին ես երբևիցե չեմ հանդիպել, և հանդիպել եմ արդեն, երբ ստացել եմ իր կողմից աշխատանքի անցնելու առաջարկությունը։ Հիմա հարց կծակի, ձեր համար սպասելի էր, թե անսպասելի էր։ Ինչու ձեր վրա կանգնեց ընտրությունը, կարծում եք։ Ես այդ հարցը տվել եմ վարչապետին, նախ մի հատ կարևոր հանգամանք, որը կա օրենքով սահմանափակում ազգային անվտանգության ծառայության տնօրենի նշանակման հետ կապված, որը երևի թե ես կարծում եմ ամենակարևոր հանգամանքն է։ Երկրորդը, այդ կարճապումների ընթացքում երևի թե ինչ-որ մի տպավորություն եմ թողել վարչապետի վրա, որպես ազգային անվտանգության սպա և աշխատակից, ինչն էլ իրան բերել այն մտքին, որ պետք է ինձ նշանակի այդ պաշտոնին։ Շատ պատասխանատվության զգացումով եմ ես այս պաշտոնը զբաղեցնում, որտեղ ներկայիս պայմաններում շատ պատասխանատու է մեր իմ աշխատանքը, իմ ղեկավարության աշխատանքը, շատ մեծ պատասխանատվություն ենք մենք կրում ես ամեն ինչի համար, որտեղ հիմա արդեն իսկ տեղեկատվություններ են ստացվում, որ տարբեր ուժեր փորձում են օգտագործել այս ինչ-որ ստեղծված իրավիճակը, որը որոշակի ուժերի կողմից գնահատվում է, անկայուն որոշակի ուժերի կողմից գնահատվում է, որ իշխանությունները թույլ են այսօրվա վճռական քայլեր չեն իրականացնի իրանց իշխանությունը պահելու համար, բայց հավաստիացնում եմ, որ մենք մեր աշխատանքը կատարելու ենք ամենայն պատասխանատվությամբ, և մեր վրա դրված օրենքով պարտականությունները կատարելու ենք բարձր մակարդակով։
մեր հետախուզությունը եւ հակահետախուզությունը այսօր ի՞նչ մակարդակի է, դուք ի՞նչ գնահատական կարող եք։ Մեր հետախուզությունը եւ հակահետախուզությունը լավ մակարդակի վրա է գտնվում։ Չեմ կարող ես այս պահին ձեզ մանրամասներ հայտնել, բայց մշտապես ստանում ենք շատ սուր տեղեկատվություններ եւ հետախուզության ուղղությամբ, եւ ստանում ենք շատ սուր տեղեկատվություններ հակահետախուզության ուղղությամբ։ Ոչ մեկին գաղտնիք չի, որ մեր հիմնական հակառակորդը դա Ադրբեջանն է եւ Թուրքիան։ Այդ ուղղությամբ աշխատանքները կատարվում են բավարար, անգամ լավ մակարդակի վրա։ Ասացի, որ գնալու եք բան Սանկտ Պետերբուրգ, դա պլանավորված էր, թե արտահերթը պլանավորված էր։ Կուզեի իմանալ ազգային անվտանգության աշխատանքային լեզուն միայն հայերենն է, թե էլի լեզու կա ներսում։ Այդ մեր պետական լեզուն, բոլորը գիտեք, պաշտոնական լեզուն հայերենն է, մենք գրում ենք մեր բոլոր տեղեկանքները, մեր բոլոր փաստաթղթերը ձևակերպվում են բացառապես հայերեն լեզվով, բայց նաև ասեմ, որ երբ Գորիկ Գուրգենիչը 2006 թվին Գորիկ Գուրգենիչը նշանակվել, այդ ժամանակ դեռևս որոշակի մասը գրվում է ռուսերեն, որը որոշակի մասը հայերեն։ Պատճառը հիմնականում նա էր, որ հին աշխատողներ էին խորհրդային տարիներից մնացած, որոնք ուղղակի հայերեն գրել չգիտեն։ Եվ հիմա ամբողջությամբ փաստաթղթաշրջանառությունը հայերեն լեզվով է։ Իհարկե կան թե անգլերեն, թե ռուսերեն, թե տարբեր, թե պարսկերեն, բայց դա արդեն շատ լավ է պարսկերեն ասիկ, այս հանդիպման համար չէ, հաջորդ, միգուցե հաջորդ հանդիպման համար, եթե հնարավոր է, շատ կուզենայի իմանալ բավարար քանակի ունենք մասնագետներ թուրքերենի, արաբերենի, պարսկերենի եւ այլ լեզուների։ Ոչ, բավարար մակարդակի մասնագետներ չունենք, ունենք այսօր կադրերի հետ կապված բավականին, ինչ ասեմ, լուրջ ունենք խնդիր կադրերի հետ կապված, որովհետեւ երիտասարդները, որոնք ավարտում են բարձրագույն ուսումնական հաստատություններ և տիրապետում են ինչ-որ մի քանի լեզուների, նախընտրում են աշխատել մասնավոր սեկտորում։ Աշխատավարտների ցածր լինելու պատճառով մենք այսօր ունենք որակյալ կադրերի խնդիր, հատկապես դա վերաբերվում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետներին։ Ես չեմ ասում, որ չունենք մասնագետներ, ունենք մասնագետներ և բավականին բարձր մակարդակի, բայց այդ նույն մասնագետները աշխատում են զուտ, ինչ-որ բարձր խոսք չէ, ինչի ֆանատիզմի բանով, սենց իրան գտնում են, որ դա պետք է, սենց աշխատում են, բայց մենք այսօր ունենք խնդիր աշխատողների և օգտվելով առիթից նաև ուզում եմ դիմել այդ երիտասարդներին, որոնք ցանկություն կհայտնեն ծառայել ազգային անվտանգության ծառայությունում, դիմեն ազգային անվտանգության մարմիններին, ներկայացնեն իրենց փաստաթղթերը համապատասխան ստուգումների անցնելուց հետո, որը տևում է առնվազն 6 ամիս, նրանց մեջից լավագույնները կընտրվեն և կհամալրեն մեր շարքերը։ ՍԱՊՑ պաշտոնյաների ներգրավման գործ կար, որով բանակին երկար ժամանակ կարակի փոխարեն սպրել էր մատակը։ Այո։ Այդ գործով եթե հնարավոր կաղոք իչոր մանրամասներ։ Այդ գործի մանրամասներին ծանոթ չեմ, քննություն է իրականացվում, հստակ գնալու է այդ գործը, որևէ կասկած չունենակ, որ կարող է ինչ-որ այլ և այլ բաներ լինեն, դատական վախճան ունենալու և մեղավորները պատժվելու են։ Դուք ասացիք, որ ձեր նշանակումը համակարգում շատ դրական ու հեշտ ընդունվեց, ուզում եմ իմանալ, ոնց է համակարգում վերաբերմունքը նորանշանակ վարչապետի նկատմամբ։ Նորանշանակ վարչապետի վերաբերմունքը համակարգում, ինչպես և ողջ
Հանրապետությունում շատ դրական է։ Մեր համակարգը էմոցիաներ ցույց չտվող համակարգ։ Ոչ մեկ չի իմանում, այս մարդը ուրախ, տխուր, լավ ընդունես, վատ ընդունես, ինչ արա։ Ընդհանրապես մեր համակարգում էմոցիաներ չեն ցույց տալիս։ Չեն ցույց տալիս ընդհանրապես էմոցիաներ։ Դրա համար հարցին ընդհանուր առմամբ դրական է։ Ինչ որ աշխատանքի մեջ արդյունավետության բարձրացում է։ Շատ ոգևորված են, շատ ոգևորված են, ուզում են ամեն ինչ անեն, որ նոր ստեղծված է պայմաններում իրանք էլ համահունչ ներգրավեն այդ ամեն ինչի մեջ, որտեղ ես կարծում եմ, դուք էլ երևի կասեք ճիշտ են թե ոչ, մեր համակարգից հասարակությունը ինչ որ սպասելիքներ ունի։ Ես եթե չեմ սխալվում, պարոն Աբրամյան, ուզեցա գտնեմ այդ հոդվածը, չգտա, Գորի Գուրգենիչի նշանակվելուց հետո դուք Նատխան Բագրատյան էի գրել, այդ իմեջ շատ տպավորվել էր, որ համակարգը և հասարակությունը սպասելիքներ ունի։ Ավանդույթները տարբեր են, հա, այսինքն ձեր համակարգի ավանդույթների մեջ չի մտնում բիզնեսին կրիչ կանգնելը, չգիտեմ, աշխարհակերպությունը եւ այլն։ Չնայած կան երևի այդպիսի, մարդիկ աշխատում են 4 աշխատավարձով, ի տարբերություն ոստիկանության, եւ այստեղից էլ հարց է առաջանում, հա, եւ ոստիկանությունն է զբաղվում կոռուպցիայի դեմ պայքարով, եւ դուք եք զբաղվում, չկան այստեղ խաչվող ինչ-որ շարժ։ Ես կարծում եմ ոստիկանության նոր ղեկավարությունը կկարողանա այդ հարցի լուծումները տալ, հստակ կսահմանա փակի, մաքրվում արդեն իսկ ոստիկանությունում։ Եթե դուք նկատել եք, մեր համակարգում կադրային որևէ փոփոխություն չի եղել։ Այո, ես հարցնեմ, դուք պատրաստ եք կադրային փոփոխություններին ղեկավար կազմում։ Ոչ, կադրային փոփոխություններ մեր մոտ չեն սպասվում։ Ես խնդրել եմ իմ բոլոր տեղակալներին, առաջարկել եմ շարունակեն աշխատանքը։ Իհարկե կլինեն որոշակի կադրային փոփոխություններ, բայց կլինեն դա ընթացիկ, ոնց որ միշտ եղել է։ Գործող տեղակալները կմնան։ Գործող տեղակալները կմնան, կաշխատեն, կարծում եմ որևէ խնդիր չի լինի։ Կարողա մեկ տեղակալ գնա, կարողա ուղղակի ինքը ի սկզբանե ուզում էր գնալ, հիմա ես ասել եմ, որ մնա, մի քիչ անցնի, նոր գնա, որ չստացվի, որ եկանք հանեցին, չեմ ասի, մասիքը խոսքը, բայց եթե ինքը կպնդի, որ պետք է, որտեղ երկու անգամ այդ մարդը զեկուցագիրը ներկայացրել, չի ընդունվել զեկուցագիրը, իմ գալուց հետո զեկուցագիր չի ներկայացրել, ես տեղյակ եմ այդ պրոցեսից, ուղղակի նա խնդրեցի, որ շարունակի որոշ ժամանակ պաշտոնավարել, մինչև հասկանանք, որտեղ մեր մոտ կադրային չի կարելի էլի, մեր ավանդույթներ ունեցող, յուրահատկություններ ունեցող համակարգը, որը պետք է պահպանվի։ Ցանկացած կադրային շարժը մեր մոտ բերում է ինչ-որ որոշ ժամանակ անգործության տոս, հատկապես չպլանավորած կադրային շարժը, որը սենց հանկարծակի է լինում մեր մոտ, դա լավ չի ընդունում։ Ինչ վերաբերվում է այդ ամեն ինչին, պարոն Աբրամյան, ես ձեզ հավաստիացնում, բոլորիդ եմ հավաստիացնում, որ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունը, ազգային անվտանգության ծառայողները երբևիցե չհայտնվեն նման իրավիճակներում։ Մեծ համակարգը, հազարավոր մարդիկ են աշխատում, ես չեմ կարող 100% բացառել և բոլորի փոխարեն պատասխան տալ, որ իրանք լինելու են 100% ազնիվ, չեն կատարել ինչ-որ այսպես կոչված հովանավորչություններ, կոռուպցիա, երևույթներ, բայց եթե նման երևույթ հանկարծակի մեզ հայտնի դառնա, լինելու են շատ կոշտ արձագանք և օրենքի ամենայն խստությամբ պատժվել են։ Ես բոլորին զգուշացրել եմ, որ եղել են դեպքեր, որ ինչ-որ մարդկանց վերաբերյալ որոշակի տեղեկություններ ստացվել,
իրենց առաջարկվել է ազատել զբաղեցրած պաշտոնը։ Ես չեմ ընդունելու նման մոտեցում։ Եթե եղավ երևույթ, որի մեջ կա հստակ հանցակազմ, այդ մարդը դատվելու է։ Ես չեմ թողի, որ լինի հանցակազմ, աչքերս փակեմ, ասեմ, դե լավ, թող գնա։ Չի լինելու տես բան։ Կլինի դա իմ ամենամտերիմը, կլինի դա իմ, չգիտեմ, 100 տարվա ծառայակից է, ես չգիտեմ, չի լինելու տես բան։ Անգամ ես բոլորդ էլ պարզ աչեմ, որ ասենք ես վերջը ապրել եմ ես հասարակության մեջ, բարեկամներ էլ ունեմ, ազգականներ էլ ունեմ, ընկերներ էլ ունեմ, որոնք զբաղեցնում են թե պետական պաշտոններ, թե զբաղվում են բիզնեսով, թե մնացածով, ես բոլորին հստակ զգուշացել եմ, խնդրում եմ, հարգեք իմ կարգավիճակը, հարգեք այսօրվա ստեղծված իրողությունները և ձեզ պահեք համապատասխան այսօրվա պահանջներին։ Որևէ խախտում եղավ, ես ոչ մի բանի առջև չեմ կանգնել, ոչ մի բանի առջև, հստակ դա ձեզ ասում եմ ու խնդրում եմ ձեզ, եթե երբևիցե կլինի որևէ մի տեղ, որտեղ կշարքվի իմ անունը, որ իմ անունից ես պատկերացնում եմ, որ կարող մարդիկ կշարքեն ու արդեն հենց հիմա ինձ հայտնի ա դեպքեր, որ պեկում իմ անվան տակ մարդիկ ինչ-որ բաներ են փորձում անել, այսօր զանգել եմ պեկի նախագահին, նորանշանակ, եւ խնդրել եմ, որ հանկարծակի իմ անվան հետ կապված ոչ մեկի, բացարձակ ես ոչ մեկի համար ոչ մի բան չեմ ասել։ Երեք կոնկրետ մի հատ հրապարակում էր եղել, ինձ չեմ էլ կարծացել, եկել եմ առավոտյան զեկուցել եմ, զանգել եմ, ասել եմ իմ հետ որևէ անուն ոչ մեկի չկարծի, ոչ մեկի, ես ձեզ դա հստակ ասում եմ, հավաստիացնում եմ և խնդրում եմ, եթե կստանաք նման տեղեկատվություն, անմիջապես տեղեկացրեք մեզ և այդ հարցը կստանա իր պատասխանը, որտեվ շատ հնարավոր է, շատ չեմ բացառում, որ կարան գնան ասեն Վանեցյան Արտուրի, չգիտեմ, ու իրականում ինձ էլ ճանաչեն, այն մեկն էլ մի քիչ թույլ լինի, բռնի այդ չոր գործողություն անի։ Ուրիշ հայլը ձեր ասում եմ ճանաչում եմ գրեթե 98%-ին, Ֆելիքս Ծովակյանի քվեարկությունը, որ եղավ, ինքը ըստ էությամբ միակն էր, որ առաջին իսկ գոլում ընտրության ուրեմն խախտեց կարգապահությունը, ինչպես հանրապետականներն են ընդունում։ Ֆելիքս Ծովակյանին ինքը արտահայտում էր այդ պահին ԱԱԾ-ի, չէ, ինքը ԱԱԾ-ի ներառումը ինչ-որ դեմ աշխատողների կարծիքը, ոչ, դա իր անձնական կարծիքն էր։ Ֆելիքս Ծովակյանին չգիտեմ, դուք ճանաչում եք, չեք ճանաչում, ով ճանաչում է, եթե ճանաչեք, ինքը շատ խորը մարդ է ու շատ ուշադրություն է դարձնում մարդկային հատկանիշներին։ Ինքը ընտրված մարդ է, հատկապես ինքը ռեյտինգային համակարգով ընտրված պատգամավոր է և ինքը արտահայտել է իր դիրքորոշումը։ Թիմին դավաճանելու մասով նկատի ունեմ։ Չեմ կարծում, որ դա դավաճանելու է։ Հարցեր կան։ Մեր կարևոր ձեր կարգույցն էր, նարում է հիմնական ակրպորդություն պայքար մաղող կարգույցն։ Եվ ձեր աշխատակիցները ասեցիք, որ աշխատավարձի հետ կապված նաև խնդիր կա կադրային համերգում։ Ինչ որ վերանայում կամ ինչ-որ մեխանիզմ։ Ես հանդիպման սկզբում նշեցի, այս պահին չունենք նման բա, որտեղ 18 թվականի բյուջեն հաստատված է և հստակ մեզ գումարը տրամադրված է, ինչ կան ազգային հավատամության ծառայության գումար տրամադրված։ Եթե մեր աշխատանքի արդյունքում կարողանանք բյուջե վերադարձնենք գումարներ, որոնք նախկինում ինչ-ինչ եղանակներով շրջանցևել է և չի մտել պետբյուջե, կդիմենք կառավարությանը, ինչ-որ մի օրինական ճանապարհ մտածեն, կամ գումար հատկացնեն, կամ ավելի, ես չգիտեմ, այս տարի ամեն դեպքում աշխատավարձների հետ կապված կարծում եմ որևէ փոփոխություն չի լինի, բայց մյուս տարի պարտադիր պետք է այդ հարցին առադառնանք և դա
երևի թե մեխերից մեկն է, որը կարևոր է, որ մեր համակարգը շատ արդյունավետ սկսի աշխատել։ Բայց այդ բացահայտումները կլինեն այս տարի, չէ՞։ Այս ամիս։ Ես կենցաղային ուրիշ հատ գործնական բանն եմ ասում ու կարծում եմ, որ բոլորի մոտ կա այդ ինքը։ Հեռուստատեսությունները երբ որ ներգրում են տեխնիկա, կա ազգային անվտանգության թույլտվության խնդիր, եւ կա ցանկ այդ տեխնիկայի, եւ կան աբսուրդ միավորներ այդ ցանկում, օրինակ այդ տիպի միկրոֆոն, որ դրածած է դիմաց, օրինակ փոքր պուլտ միաձուլուկի, ես հասկանում եմ, որ մեծ հզորության պերեդաչիկը պետք է, որ ազգային անվտանգությունը թույլ տա, բայց մի հատ գալավնիկի համար տևում են օրեր, իսկ մենք սովորաբար պրոյեկտները գործարքում չի տևի, կկրճատ են ժամսուկը։ Բայց չեք փոխի ծուցակը։ Պետք չի փոխել ծուցակը, էլի, գիտեք ինչ, եթե սկսենք բացառություններ անել, մեր շատ աճպարան գործարարները ԵԱՏՄ երկրից նույն տեխնիկան բերվում է առանց որևէ խնդրի, որտեղ ԵԱՏՄ-ն արդեն այնտեղ որ մտել է, այնտեղ արդեն անցել է դա։ Քննարկելու հարցը միապես հանձնարարեմ, կքննարկեն, բայց այս պահին չեմ կարող հստակ պատասխան տալ, բայց եթե դա այնտեղ խանգարող հարցը փորձենք այդ հարցին լուծել։ Եթե չկա հարց, կարող եմ ես մեկ հարց առնել։ Ուժային կառույցներից, մասնավորապես ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, նախկինում եղել են նախարարներ, նախարարություններ եւ հիմա դրանք կառավարությունը կից մարմիններ են եւ քիչ առաջ իմ գործընկերներ նկատեց, որ դուք չեք կարող լինել թիմի անդամ, վարչապետի թիմի անդամ, եւ այս առնչությամբ առաջարկներին հնչում, որ անհրաժեշտ է, որ վերանայվի եւ այդ կառույցներին տրվի նախարարությունների կարգավիճակ, որ առավել անկախ լինեն։ Ինչպիսին է ձեր դիրքորոշումը այս հարցում։ Քաղաքական որոշում պետք է կայացվի այդ հարցով, նախ համանդրությամբ համանափակված է մեր նախարարությունների թվականակը, այսինքն եթե ազգային անվտանգության ծառայությունը դառնա նախարարություն կամ ոստիկանությունը դառնա նախարարություն, դա պետք է կամ համանդրության մեջ փոփոխություններ կատարել, կամ պետք է ինչ-որ դեր դիրքորոշումը պետք է, թե ոչ, թե ինչպես պիտի լինի։ Չեմ կարող այդ հիմա այդպես բանը հարցին պատասխանել, կարծում եմ հիմա էլ ենք արդյունավետ աշխատում, ժամանակը։ Մեր համակարգը բազմաթիվ անգամ փոխվել է, դառնա նախարարություն, կոմիտե, առընթեր, չգիտեմ էլ, բայց բովանդակությունը, էությունը չի փոխվել։ Հիմա իմ անունը ներ ազգային անվտանգության նախարար, չգիտեմ ինչ փոխվել։ Ես չգիտեմ, կարող ես այդ քաղաքական ինչ որ բան կա, վարչապետը ես լսեցի, որ ազգային ժողովում խոսում էր, որ ասաց պետք է դառնան նախարարություններ, որ հաշվետու լինեն ազգային ժողովին։ Ես հիմա եկեք բան չանեմ, կարող եմ ճունեք այդ ճունեմ դիտորոշում ես բանին, որտեվ խորացված չեմ կարող ես այն ասել, ինչա փոխել։ Եվ դուք խոսեցիք բացահայտումների մասին, որ լինելու են կոռուպցիոն բացահայտումներ, հետաքրքիր է նաև արդյոք լինելու են բացահայտումներ վերջին օրերին հենց շարժման ընթացքում հատուկ ծառայությունների կամ ոստիկանության հատուկ ստորաբաժանումների կողմից որոշակի գործողությունների, այսպես ասեմ, վիճահարույց գործողությունների հետ կապված ոստիկանությունը, ոստիկանությունը արդեն իսկ իրականացնում է համապատասխան միջոցառումներ, արդեն իսկ կան բերման ենթարկված անձինք, հստակ կա հարուցված քրեական գործ, անձինք պարզաբանված են որոշակի, կան մարդիկ շատ քիչ թվականակով, որոնք պարզաբանված չեն, անուններ չեմ ուզում տալ, բայց այդ անունները բազմիցս էս վերջին շրջանում հատկապես հրապարակվել է մամուլու, կլինեն շուտով արդեն ոստիկանությունը հանդես կգա հայտարարությամբ, ես տեղյակ եմ այդ գործերի որոշակի մասից, որը որ կլինեն, ես շատ առաջ կայեմ, ես այսօր վաղը կլինեն արդեն։ Երեկ երեկոյան ուշ
սասնակ ծրերի ասանդանների հետ կապված միջադեպեր տեղի ունեցել, տեսարանը տարածվեց, ինչ էր տեղի ունեցել, երկրորդ հարցը, եթե կարելի է, որտեղ էր թաքնված Գարեգ Մչուկասյանը? Չէ, իսկապես չգիտեք, որ թաքնված. Ուրեմն Սասնա ծառերի հետ կապված երեկվա այս գիշերվա հետ կապված օրեր առաջ, օրը հստակ չեմ հիշում, օրեր առաջ Սասնա ծառեր զինված խմբի 10-11 անդամների հերթական դատականիցներ, որի ընթացքում դիմել էին խափանման միջոց փոխելու հետ կապված. Իհարկե դատարանը չի կարա հենց ունենց վերցնի պապանման միջոց փոխի ինչա պահանջկա, որտև էլ եմ կրտնում Սասնացողիրը, բոլորը տեսել եք, դա սինված խումբա, որը գրավել է ոստիկանության պապացագունդ, որի արդյունքում զոհվել են 3 ոստիկաններ. Չեմ տալիս որևէ հիմա գնահատական, չեմ ասում պատճառները խիղավ, պետք է լիներ, արդարացված է, թե արդարացված չի, դատող դատարանում ագործը, դատարանը դատաքննություն իրականացնի և պարսի։ Մի խոսքով դիմել էին խափանման միջոցը փոխելու, խափանման միջոցը չէր փոխվել դատարանի կողմից, Սասնածառերի մոտ 50 կողմնակիցներ շրջապակել էին դատարանը և չէին թողում դատարանի 3 գիշեր, չէ, արդեն մի քանի օր է, 3 չէ, դատարանից տեղափոխել չէին թողում։ Սասնա ծառերի անդամները 3 օր է գտնվում էին դատարանի այդ անմարկային պայմաններում, որտեղ փոքր խցեր են դատարաններում, ոչ քնելու տեղ կա, ոչ նորմալ հիգենիկ իրենց բաները, պայմանները, ոչ մի բան չկա։ Եվ գիշերը ոստիկանությունը որոշում կայացրեց, որ պետք է տեղափոխեն այդ մարդկանց, որտեղ այդ նույն Սասնա ծառեր զինված խմբի անդամները իրանք էին խնդրում, պահանջում, որ մեզ տարեք, մենք բերել եք ստեղ, ինչի համար եք, տարեք մեզ մեր կալանավայրերը, հետո նոր որոշեք մեր ապագան, բայց իրանց ազգականները հիմնականում այն կորիզը, որ այսին գաղափարական մաս է Սասնա ծառերի քաղաքական դեմքերը, իրանք էլ էին համաձայն, որ պետք է տենց չի լուծվում հարցը, բայց գնացել փորձել են այս մարդկանց բացատրել, իրանք չեն ընդունել, ասել են մեր իրավունքն է անում են, եվ ոստիկանությունը համապատասխան միջոցներ ձեռնարկեց և տեղափոխեց։ Ուժի կիրառում որպես այդպես ինչի եղել, գիշերը առավոտյան ժամը 4-ի կողմերը գնացել են մեծ քանակության ոստիկաններ, միջանցք են սարքել, այդ մարդկանց առանցով հանուն տարել են, այդ աղել, ուրիշ որևէ ոչ բերման ենթարկված կա, ոչ ուժի կիրառում կա, ոչ տուժած կա, տարապես ոչ մի բան չկա, պրոստը պետք էր այդ հարցը լուծել, որ այդ մարդիկ էլ իրականում շատ վատ պայմաններում էին։ Սասնա ծառերով դատարանը արդեն ինչ որոշում կկայացնի, ես այս այդ կապած, քանի որ դատարը քննություն է գնում, ես չեմ կարող որևէ արձագանք։ Կարո՞ղ եմ ասել, մի հարց եմ տամ, այսինքն այս տարվա օգոստոսի 13-ին նախատեսվում է ինչ-որ միջոցառում ազգային հավատակության ծառայությունը։ Այս պահին չունենք որևէ նախատեսած բան, բայց եթե… Չէ, քանի որ 100-ամյակը դրա համար եմ հարցնում։ Դուք այդ հարցը քննարկենք, ես չեմ կարող, իհարկե մեծ սիրով կնշեմ, ինչ-որ մի բան կանեմ։ Օգոստոսի 13-ին անուն դեպքում ստեղծվել է, այլ դրա համար եմ հարցնում։ Մեծ սիրով, մեծ սիրով կարող ենք դա ինչ-որ մի դեր նշել։ Հարցեր կան, ընկերներ, ամփոփենք, ես ամփոփելով մեր այսօրվա հանդիպումը, նախ ուզում եմ շատ բարձր գնահատել և կարծում եմ արդյունավետ էր մեր այսօրվա հանդիպումը, ձեզանից բոլորից շատ շնորհակալ եմ, անկեղ շնորհակալ եմ այս հանդիպմանը մասնակցելու համար, արձագանքելու համար,
իմ ավակ գործընկերները, որոնք երկար տարիներ նաև եղել են մեր համակարգում իմ ղեկավարները, շատ բացասական էին ընդունում նման հանդիպումը, շատ բացասական, ծայրահեղ բացասական, դրա համար ես փորձեցի նախ առաջինը ներկայանամ ձեզ որպես մարդ, որ ինձ ճանաչեք, երկրորդը ներկայանա որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն, որ այդ պաշտոնը ես համարում եմ երևի թե Հանրապետության ամենապատասխանատու պաշտոնյաներից մեկը պետք է, շատ մեծ պատասխանատվությունը, հավատացեք ինձ, ամեն րոպե ստանում ես ինֆորմացիա, որի վերաբերյալ պետք է կայացնես որոշում, որոշում կայացնելը այն էլ մեր հարցում շատ բարդ է, շատ բարդ է, պետք է կայացնես ճիշտ որոշում, որտեղ այդ որոշումից կախված է երկրի անվտանգության հետ կապված հարցեր։ Նորից եւ նորից շնորհակալություն եմ հայտնում ձեզ, խնդրում եմ ինձ աջակցեք, խնդրում եմ ինձ օգնեք, շատ հաճախ տենց հանդիպումներ կարծում եմ իմաց չկա, բայց անհրաժեշտության դեպքում ցանկացածի հետ պատրաստ եմ հանդիպել առանձին, ցանկացած դեպքում մեր Մալու ծառայությանը ես կփոխենք մի քիչ աշխատելա, ոչ էլ չեն ասի, որ մեկնաբանություն չունենք, պարոն Հազարյանը, բայց դրա հետ մեկտեղ էլ խնդրում եմ ես մի քիչ ժամանակ տվեք և ըմբռնումով մոտեցեք, որտեղ բաներ կա, ուղղակի չենք կարող մենք հրապարակային ասենք։ Խնդրում եմ մեր այս գործերը, որը առաջիկայում կլինեն լուսաբանելուց, եթե ինչ-որ բաներ կհաստեն ձեր ականջին, պարզաբանում ստացեք, նոր լուսաբանեք, ցանկացած հարցի պարզաբանումը կտանք։